Հեղափոխությունների անխուսափելի փուլերից մեկն էլ անիշխանության կամ անարխիայի ժամանակաշրջանն է։ Ավել կամ պակաս չափով աշխարի բոլոր հեղափոխություններն ուղեկցվում են անիշխանությամբ։ Որոշ գիտնականներ վստահեցնում են, որ ինչքան խորն ու արագ են տեղի ունենում փոփոխությունները, այնքան ավելի ընդգրկուն է լինում անիշխանությունը, ինչն էլ իր հերթին մեծացնում է ավտորիտար նոր համակարգի ստեղծման վտանգը։ Օրինակ, շատ տարածված է այն կարծիքը, որ Նապոլեոնի, Հիտլերի կամ Ստալինի ավտորիտար համակարգերը պայմանավորված էին հեղափոխական իրավիճակների անիշխանությամբ, քանի որ անիշխանությունից հոգնած և հեղափոխական էйֆորիան մոռացած հասարակությունները սկսել էին ուժեղ ձեռք փնտրել։ Պատմությունը ցույց է տալիս, որ հատկապես հեղափոխական իրավիճակներում ծաղկում է անարխիզմի փիլիսոփայությունը։ Օրինակ, հոկտեմբերյան հեղափոխությունից հետո նույնիսկ Մոսկվայում ստեղծվեցին Սև գվարդիաներ, որոնք անարխիստական շարժման գլխավոր ուժն էին։ Այդ շարժման առանցքային դեմքը դարձավ հեղափոխական Նեստոր Մախնոն, որը 1918 թվականի նոյեմբերին նույնիսկ հայտարարեց անարխիստական հանրապետության ստեղծման մասին։ Հեղափոխությունը Ռուսաստանում ընկալվեց որպես անարխիայի տոնահանդես, ասում էր Բերդյաևը։ Ուկրաինական վերջին հեղափոխությունը ևս սկսվեց փողոցային բախումներից, շարունակվեց նախագահի խոստովանությամբ, որ երկրում քաոս է և փախուստով, ինչից հետո երկիրը երկար ժամանակով թևակուխեց անիշխանության փուլ։ Հատկանշական է, որ 100 տարի անց ևս անարխիստական շարժում սկսվեց, որը թեև հիմնականում ընդհատակյա է, այդուհանդերձ հաճախ երթեր և ակցիաներ է կազմակերպում, քարոզելով անարխիստական գաղափարախոսությունը։ Անիշխանությունն ինքնին ստեղծում է հեղափոխական իրավիճակ, այդ պատճառով դրան նախ ձգտում են հեղափոխականները, քանի որ համակարգերի դեմ պայքարը արդյունավետ է միայն քայքայման քաոսի միջոցով։ Ոստիկանական ուժերի առաջին ընկրկումը հանգեցնում է փողոցային անկարգությունների, նման բախումների մեծ փորձ ունի Թուրքիան, որտեղ հեղափոխական իրավիճակները վերջին տարիներին ավարտվում են հենց փողոցում։ Հետխորհրդային տարածքում ամենաարյունալի անկարգություններից մեկը տեղի ունեցավ Ղրղստանում 2005 թվականին, որտեղ իրավապահ համակարգը մարտական զենքով պատասխանեց ընդդիմադիրների առաջին ելույթներին, ինչը վերածվեց արյունալի արճակատման և փողոցային անկարգությունների։ Ամբողջը գրավեց կառավարության շենքը, ապա գրոհեց խորհրդարանի շենքը։ Հեղափոխական իրադարձություններին զուգահեռ սկսվեց խանութների թալանը։ Հարկ է նշել, որ դրանից հետո երկրին պարբերաբար սկսեց սպառնալ անիշխանության ալիքը։ Անիշխանության ալիքն ուղեկցեց նաև արաբական գարունը։ Եգիպտոսում, օրինակ, 2011 թվականի դեկտեմբերին փողոցային անկարգությունները նոր թափ ստացան։ Զոհվեց 8 մարդ։ Բողոքի ակցիայի իրականացնողները հրդեհեցին Կահիրեի գիտական կենտրոնի շենքը, որը կառուցվել էր Նապոլեոնի ժամանակ։ Ոչնչացվեցին մոտ 160,000 արխիվային նյութեր և գրքեր։ Հատկանշական է նաև, որ անիշխանության ալիքը հեղափոխություններից հետո դժվար է լինում զսպել, ոչ միայն այն պատճառով, որ կազմալուծված են լինում պետական ենթակառուցվածքները, այլև այն պատճառով, որ դա դեմ է լինում հեղափոխությունների ոգուն։ Հեղափոխական ոգին երբեմն դառնում է երկու բանաստեղծություն, բայց ավելի հաճախ հիշվում է որպես աղետաբեր մրիկ, որից դժվար է պատասպարվելը։ Գևոր Կեմինտերյան, Սուրենկեն։